Թալինի շրջանի Կարմրաշեն գյուղի բնակիչ Գինեսի քառակի ռեկորդակիր Ռոման Սահրադյանը Երևանում սահմանեց իր հերթական ռեկորդը։ Այս անգամ մարզիկը ուղղաթիռից կախ դրությունից 1 րոպեում կատարեց անընդմեջ 23 ձգում դեպի վեր վարժությունը, գերազանցելով Գինեսի հանձնաժողովի սահմանած 20-ի ցուցանիշը։ Ռոմանը մոտապագայում Թալինում բացելու է Հայ AM հիմնադրամի դյուցազնատուն մարզակենտրոնը, նպատակ ունենալով պատանի երիտասարդներին դարձնել ապագա դյուցազուններ և Գինեսի ռեկորդակիրներ։